Կուզեմ ասեք, ինչու հայ մարդը պետք է չվստահի Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Հայ մարդը պետք է չվստահի, որովհետև Նիկոլ Փաշինյանը ծախել է մեր երկիրը, Նիկոլ Փաշինյանը դավաճան է, Նիկոլ Փաշինյանը թուրք է, Նիկոլ Փաշինյանը քանդել է իմ ընտանիքը, քանդել է իմ ընտանիքի նման ևս 5000 ընտանիք, սպանել է իմ որդուն Նիկոլ Փաշինյանը։ Նա պետք է արժանանա Աստծու դատաստանին կամ մարդկային ամենադաժան դատաստանին։ Իսկ ինչպես եք տեսնում, իր հեռացումը ինչպես պիտի լինի։ Հեռացումը չեմ պատկերացնում, բայց ես միայն մի բան եմ պատկերացնում, որ ինքը պետք է նստի ամբողջ օր իր բանտախցում եւ առավոտից գիշեր պետք է միայն անընդհատ կրկնեն մեր զոհված հերոս տղաների անունները եւ ազգանունները, որպեսզի ինքը հոգեկան, չնայած խանգարումը ստացած է, ինքը հոգեկան հիվանդ է, որը հոգեկան հիվանդ լինելով հանդերձ մեզ սարքեց հոգեկան հիվանդ։ Բայց պետք է ինքը այնտեղ գժվի, որ ինքը հասկանա, թե ինչ է նշանակում մեզ այս վիճակի մեջ դնել։ Շնորհակալ ենք շատ։ Մեր Ինչի համար եք շնորհակալ։ Ես եմ շնորհակալ ձեզ, որ սենց լավ ակցիա եք կազմակերպել։